զարդացատավան կան է, կապվի ցուցակում կատը չկա։ Նա արժեք է ներկայացնում, անկախ նաև ցուցակում կատը չկա։ Նման քանդման խնդիր սեսմի ծառայությունը չի դրել։ Ինչպես կարելի է այդ որոշումը կայացվի 6 օր հետո արամարին։ Դեմ են եղել, հետո հարց են տվել, ասել են, բա որ քանդեք տեղ ինչ եք սարքելու։ Այսինքն եթե դուք դեմ եք, ընդհանրապես պետք չէ այդ հարցի շուրջ խոսալ։ Առաջի անգամ մաստեր պլանը մենք տեսել ենք կառավարության որոշումից հետո, այսինքն մենք քննարկել ենք օդի մեջ ընդամենը մի խոսք։ Ինքը հոյակապ շենք հաղ ժամանակին, իսկ հիմա անմխիթար վիճակում է գտնվում, որտեղ գումար չի ներդրվում։ Այնտեղ կիրառված էին տեխնիկական բացի ճարտարապետությունից, տեխնիկական այնպիսի լուծումներ, որ ես հիմա պատմեմ երիտասարդությունը չի էլ հավատա։ Այսօր շենքը պարզվում է ժայռի բեկորներ են ընկնում, ում պատճառով են ընկնում։ Շենքը տիրություն չի արվում եւ վերջ։ Դե ոչ միայն կարելի է չքանդել, այս նա ունի բազմաթիվ այլ լուծումներ։ Այն ինչ որ կառուցվում է պարոն Էռնեկյանի կողմից իր սեփականությունն է, այն ինչ որ մնացել է եւ շահագործվել է մինչեւ այդ, դա իր սեփականությունը չի։